Ցրտվեց գիշերը, անսպասելի, միանգամից։ Վեր կացան կրակոցից, պայթյունից։ Ու փախանք մտանք մեր տան մոտ, մետապաստարանի նման տեղ կա։ Հենց ռումբը պայթեց մեր տան երկրորդ հարկում, ամեն ինչ մեր գլխին թափեց, էլ խոճապահար ասեցինք դուրս գանք տներից։ Կրակոցները, որ սկսեցին վիշկացալ լուսամուտի մոտ կանգնեցի, զգացի, որ չէ, այս ամեն օրվա լսած ավտոմատիկ կրակոցները չեն կամ թեկուզ մի հատ, երկու հատ ականի պայթուն չէ։ Ասի լավ չէ, ոնց որ դե լուրջ է երևում, սպասի, պատրաստվեմ։ Շորերս հակա ու նստեցի, հիմա զգում եմ, որ ահա որ պայթյունները մոտ են հնչում։ Ահա որ վախեցա, դե որ մենակի, զանգեցի հարևանին, ասի Անահիտ գյուղն են ռմբակոծում, ասեց հա։ Ասի գալիս եմ ձեր տուն։ Ասեց դե չես վախենում, կարող ես գալ։ Ամուսինս գործի էր, ես եմ եղել իմ 5 երեխու հետ, ես մեկը լացնված չեղել։ Տեսա պատոհանը դրանգոց է, իմացա թե կարկուտ ա թափում։ Դուրս եկա պատոհանից նայեց, տեսա հարևանը ավտոյով գնացինք, շուտ արեք, հերեք կնոջն է հարցնում, եկեք գնում ենք, փախչում ենք, ես էլ չիմացա ինչ անեմ, երեխեքը քնած, զորով հելա, հելցրի, ես մեկն էլ քնած էր մնացել, ես 4-ին որ հանել եմ, սա ասում է, բայ ես էլ քո երեխեն չեմ, իր անել եմ, ինքն էլ հետևից վազելով եկել է, ու դուրս ենք եկել մեր հարևանի հետ փախել։ Կրակոցները սկսում էր երեխաները դա ահա որ անպատկերացնել է, ամեն մեկը չգիտեմ, մի վերմակի տակ էր մտնում, ներքնակի տակ էր մտնում, որ ապահով լիներ։ Հա վախենում էինք, բայց գիտենք թե տների վրա հաստատ չի ընկնելու, մենք չենք պատկերացնում, որ գյուղի տների վրա էլ պետք է դռումբերից ընկնեն։ Իսկ շատ վախեցանք այն ժամանակ, երբ արդեն լույսը բացվեց, ժամը 6-ին էր, երբ արդեն լուր տարածվեց, որ արդեն թուրքեր մտել են գյուղ։ Մեր ռուսերեն ուսուցչուհին ասում էր, թե լսի փաստաթղթեր այդ մոտդ պահի։ Ասում էր, որ փախնենք, մեզ որ շորերը պետք կգա, ոչ մեր փողերը պետք կգա, բայց փաստաթղթերը պետք կգան։ Ճիշտ ասած, ես իմ դիպլոմը աշխատանքային գրքույկը անձնագիրը արդեն մոտ 3-4 ամիս է պայուսակիցս չէի հանում, մշտական պայուսակից մեջ էր ու հենց այդպես էլ պատահեց, այդ մի պայուսակն եմ վերցրել։ Ալաշանում ոնց որ մի տեսակ կյանքը արդեն, չգիտեմ, որ այդ պահը տեսել ես, հիմա ոնց որ վախ լինի մեջդ, ոնց որ հա կարող է հիմա նորից կրակեն, կարող է ինչ-որ բան պատահի, այն է, որ արդեն վախը կա, սարսափը կա։ Երեխեքը բախուց բանը, որ մի դրնգոց էլ անում, կարավատի տակ են մտնում, ժեշտն էլ է դնգում, այս փոքրը լացում, ասմա թուրքեր եկան։ Առաջ այլ կերպեր ունեինք բոլոր հարմարավետ պայմանները։ Հիմա ուղղակի ստիպված հարմարվում ենք ստեղծված պայմաններին։ Առաջվանը չեն, մի քիչ դժվար է, բայց փորձում ենք հարմարվել։ Իմ համար համարյա տարբերություն չկա, որովհետև հիմիկվա մեր որտեղ ապրում ենք, այդ տուննդեի տան նման էր, որ տան մեջ եմ մնում մի հատ թխկոցից, մի հատ ավտոյի ձենից, շանհատչոցից թվում է թե ընդեի տանն եմ, բայց որ դուրս եմ գալիս տարբերությունը արդեն կա։ Բայց լավ է, որ սաղ թալիշեցիներ են, մեր հարևանները, մեր գյուղացիք, դրա համար լավ է ստեղ, ու ապահով է կարևորը, որ մտնում եմ, մտածում ես, որ կրակոց, ասենք, գրադը, սնարյադը եսիմ չի հասնի ստեղ, մի քիչ ապահով է, որ մանավանդ 2 երեխա էլ ունեմ,
ապահով եմ զգում, ստե լավ է։ Դե գյուղում տենց աշխատատեղեր չենք ունեցել, նորից դպրոցն ա եղել, մեկ է մանկապարտեզը։ Նրանք ով աշխատում էին, նորից դպրոցում կարողանում են աշխատել, իսկ նենց մնացել է նորից գյուղը, նրանք որ զբաղվում են մի մասն գյուղատնտեսական աշխատանքներով, ասենք գյուղում, ստեղ էլ ասենք փոքրիկ տնտեսություն է, նենց չի որ ստե տնտեսություններ չունեն, ասենք Կարմիր խաչի օգնությամբ փող են կարողանում մշակում են, անասուններ ունեն, նույնիսկ իշ թվում է զբաղմունքը նույնն է։ Թալիշեցիների ներկապահին ամենաշատ ուզում են, որ այն հետ գրաված պոստերը չլիներ, որ լիներ ինչպես պատերազմից առաջ էր։ Հիմա այդ պոստը գրավել են գյուղին շատ մոտ է, մարդիկ վախենում են։ Իսկ պատերազմից առաջ որ այդ պոստը մերոնց ցերքում էր, ավելի հանգիստ էինք, ավելի դե իրանց համար ամենակարևորը խաղաղությունը լինի ու այդ գյուղում անվտանգ լինի։ Ինձան այր է վախում։ Դրա համար ասում եմ, ես չեմ ուզում, որ ես տղա ծնվի, որ իմացա, որ պիտի տղա ծնվի, ասացի չեմ ուզում։ Պոլիգոնի դեպքի օրն եմ իմացել տղա է, ասել զարմացել են ինչի, տղա մեկ աղջիկ ունես, տղա չես ուզում, ասացի չէ, որովհետև այն 7 տղաների նման կարող է իրան էլ տենց բախտ վիճակվի, որովհետև դրա համար չեմ ուզել։ Դրա համար միշտ Աստված ենք խնդրում, որ մինչև 18 տարեկանը ես ինձ համար խնդրում եմ, որ խաղաղություն լինի, կարգավորվի, այս հարցը լուծվի, բայց որ երկու երեխա ունեմ, հաստատ չեմ գնալու, որովհետև վախում եմ։ Որովհետև երեխեքն էլ են վախում, որովհետև ապրիլի 2-ը դեռ չեմ մոռացել, ինձ թվում է չեմ էլ մոռանա։ Այդ ապրումները չեմ ուզում նորից կրկնվի։ Եթե գնանք հաստատ լինելու է։ Թալիշ ինձ համար հարազատ է, թեկուզ որտեղ էլ ուզում ես լինել, որ գնում եմ, ոնց որ հարազատ տանը լինեմ, ես սիրում եմ ես իմ հայրենիքը շատ, բայց որ գիտես թե դու այդ հայրենիքում ինչպես պիտի ապրես, արդեն ինչ որտեղ շատ հանգամանքներ կա խանգարող, դու պատրաստ ես քո երեխաների նորից տանել։ Մենք ասում ենք, որ գնալու ենք, երեխաներին չենք ասում կամ վտանգավոր է, այդ մի կողմը թողում ենք մեծերի համար քննարկման ենք, բայց ասում ենք, որ հետ ենք գնալու, նորից ենք շենացնելու մեր գյուղը, բայց թե դա ինչքանով է իրական, չգիտեմ։ Բոլորս է գիտակցում ենք, որ դա շատ ոչ թե վտանգավոր, այլ շատ վտանգավոր է։ Մի կերպ ենք փրկվել, այս անգամ էլ ես եմ։ Ինչքան պիտի համարձակություն ունենանք, որ նորից, չգիտեմ։ Չենք երեխեք չեն ուզում, ես կարամ գնամ մեծ եմ, բայց երեխեքս որ տանեմ։ Իրանք սաղ են ասում, մեկը ասում է ես չեմ գնա Թալիշ։ Հերը ասում է ես գյուղում տուն սարքել տամ, ասում է ես չեմ գնալու։ Ամեն լավ ալաշան մնամ։ Խաղաղությունը ամենակարևորն է մարդկանց համար, ինձ թվում է, շատ կարևոր է, որովհետև պատերազմական պայմաններով ոչ մարդը կարող է շատ լավ արարել, ոչ կարող է ստեղծագործել, ոչ կարող է ապրել, որպեսզի կարողանանք այսպես մարդավայել ապրել, գեղեցիկ ապրել, արժանավայել ապրել, մեզ բոլորիս պետք է խաղաղություն։ Այնքան լավ կլիներ, որ այդ պատերազմ բառը իր էությամբ, իր անունով, իր գույնով, իր հետևանքներով ընդհանրապես վերանար աշխարհից, նույնիսկ երեխաների խաղերում չլիներ այդ կռիվ։